Սիրելի բարեկամներ, շատ բաներից կարելի է հաճույք ստանալ, բայց եթե դու սիրում ես գիտությունը, տեղյակ ես գիտական նվաճումներից, այսինքն խոսքը գնում է նրա մասին, թե մարդկությունը տարբեր ոլորտներում ուր է հասել, հանկարծ դու տեսնում ես, որ կա մի ոլորտ բժշկության մեջ Հայաստանում, որը աշխատում է համաշխարհային ստանդարտներով, այսինքն այնպես չի, որ ինչ-որ միտեղ շատ առաջ են, մենք հազիվ հետևներից այսպես գնում ենք, եւ դա դուք շատ լավ գիտեք, դա վերարտադրողական բժշկությունն է։ Կարելի է ասել, որ աչքի առաջ այդ բժշկությունը վերարտադրողական ստեղծվեց, մենք ունեցանք որոշ ժամանակ առաջ, բոլորս դա հիշում ենք, ծնվեցին երեխաներ արտամարմնային բեղմնավորման կողմից, այսինքն դա մարդիկ էին, որոնք անպտուղ էին, զույգեր էին այդպիսի, հիմա արդեն դա դարձել է սովորական, այսպես ասած, տեխնոլոգիա, որով օգնում են շատ-շատ-շատերին, բայց նա ով սիրում է գիտություն, գիտի, որ գիտությունն էլ տեղը չի կանգնում, եւ այսօր հենց մենք խոսանք նրա մասին, թե համաշխարհային մասշտաբով վերարտադրողական բժշկությունը ուր է հասել։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Մարդու Պտղաբերության կենտրոնի կամ Fertility Center հիմնադիր տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր Էդուարդ Համբարձումյանը։ Բարև ձեզ, բժշկ Համբարձումյան, շնորհակալություն, որ եկել եք, եւ հետաքրքիրն այն է, որ մեր վերջի հանդիպումից մինչեւ այսօր դուք բավականին ճամփորդեցիք եւ գնացիք փաստորեն ամենաբարձր մակարդակի գիտաժողովների մասնակցեցիք, եւ փաստորեն մենք մեզ դուք այսօր ասելու եք, թե ինչ է մեզ սպասում վաղը, որտեւ ինչ-որ դուք տեսակ ու անելու եք, դեռ ստեղ չկա մեզ մոտ։ Իհարկե, դա դոկտոր Դավիթ, վաղը ասել մի քիչ կարող է վաղարժամ լինել, ինչի համար, որովհետեւ այն հարցերը ոչինչ կսպասենք։ Վաղը չեմ իսօրը, կամ բոլոր դեպքերում դա 21-րդ դարի բժշկության մասին է խոսքը, որը որ մենք երևի դրան կանդրադառնանք, շատ այս րոպեին չի մանրամասնեմ, բայց առաջի ուրեմն կոնֆերանսը, որին ես մասնակցեցի, դա Պորտուգալիայում, Լիսաբոնում, ուրեմն Եվրոպական ասոցիացիայի այդ մոնիտորինգ խումբն էր, որտեղ Հայաստանը ԵՇՌ-ը, ԵՇՌ-ն այո, Եվրոպական ասոցիացիայի այդ մոնիտորինգ խմբի կոնֆերանսիներ, որտեղ որ ինչպես ես ասացի, Հայաստան ընդունվել էր արդեն որպես լիարժեք անդամ, եւ ես եզեկուցով ելույթ ունեցա, բացատրելով Հայաստանում ինչպես ուրեմն վերարտադրական բժշկությունը ինչ էտապներ, ինչ փուլեր զարգացման անցավ, ինչ խնդիրներ ունենք, ինչ խնդիրներ ունեցել ենք, ինչ ենք լուծել, ինչ ենք ուզում Հայաստանը ներկայացրեցի Երևանը, մեր այս տարվա հաջողությունները սկսած Թավշյա հեղափոխության ուրեմն իհարկե արդյունքներից, վերջացրած Երևանի 2800-ամյակը, 100-ամյակը մեր ուրեմն հանրապետության, Շարլ Ազնավուրից խոսացինք, այսինքն հրավեր ստացան նրանք եւ շատ ոգևորված են, որ մյուս տարի ուզում են անպայման գալ մյուս կոնֆերանսը Հայաստանում անել, որպեսզի տեսնեն աշխարհի ամենահին եւ երիտասարդ երկիրը։ Բայց դա միայն այն պատճառով չի, չէ՞, որ դուք հրավիրել եք։ Իրենք պետքա իմանան, որ այդտեղ որտեղ գնում են, ամեն դեպքում նրանք պետքա այդտեղ լինի համապատասխան մակարդակի ռեպրոդուկտոլոգիա։ Այո, եւ իհարկե մեր թվերով արդեն մեր թվերը գիտեին նրանք, նույնիսկ հարցեր են տալ, ինչպես ինչի՞ եք բացատրում, որ այսքան հաջողություններ ունեք, ինչով էր, ես այդ նույնիսկ թվերով ցույց տվեցի Երևանի, ասենք թե այդ ապահով լինելը, որ վերջերս 10-ամյակ The Guardian-ը գրեց, որ 10-ամյակ ապահով քաղաքներից է, ցույց տվեցի, որ National Geographic դրանց համար շատ կարևոր է, երկիրը կարծում եմ պատերազմի մեջ է, Երևան գալու համար ուրեմն դա շատ կարևոր է։ Ստատիստիկ տվյալներով, այսինքն ցույց տվեցի, որ իսկ Հայաստանը, Երևանը դա մի տեղ է, որտեղ պետք է պարտադիր գալ, հատկապես որ բացատրեցի, դա մեծ խանդավառությամբ ընդունեցին, որ ամբողջ աշխարհը, մարդկությունը երկրորդ անգամ սկսվել է Արարատից, սկսել է ուրեմն Հայաստանից, եւ բոլորը հասկացան, որ իրենք ծպտյալ հայեր են։ Մեծ ուրախությամբ մասի սարը տեսնելու ու հակի չտարելի համարել, որ դու ամեն ինչ լիարժեք մարդկության, այո, մասը իրենց համար են։ Իհարկե հատկատակները մյուս կողմը դա շատ կարևոր ինչի համար, որովհետեւ մենք իսկապես արդեն լիարժեքորեն մտանք այդ եվրոպական ընտանիքը, որտեղ դա 2 տարի մեկ է լինում կոնկրետ այդ հարցերի շուրջը, բոլոր պետությունների եւ ազգաբնակչության խնդիրները իրար հետ միմի են բերում, որպեսզի ավելի հետաքրքիր, ավելի ճիշտ որոշումներ, պրոտոկոլներ լինեն եւ այլն։ Մենք մեր անհանգստություններ ունենք, մենք մեր կարծիքներ ունենք, շատ մեծ հետաքրքրությամբ լսեցին, եւ ես շատ գոհ եմ, որ մենք վերջապես արդեն հավասարի հետ կարող ենք այնտեղ հանդես գալ։ Մենք վերջի ժամանակները ավելի շատ խոսում ենք ձեր հետ գենային
տեխնոլոգիաների մասին եւ ձեր հյուրը Ելիզավետան, որը անցյալ անգամ հյուրն էր, որին հրավիրել էիք Մոսկվայից, ոնց որ ավելի շատ կենտրոնանում ենք այդ թեմայի վրա, արդեն ոնց որ այն, որ կարելի է արտամարմնային բեղմնավորել, այն, որ երեխան կծնվի, եւ այդ տեխնոլոգիաները, այսպես ասած, երկրորդական դրանք կան ու կան, բայց մենք արդեն ոնց որ խորացանք, ուզում ենք դա էլ ինչ որ ձևով կառավարենք եւ կատարելագործենք։ Այդ հարցում ուր ենք հասել կամ իրանք ուր են հասել։ Այս հարցերում մենք միանշանակորեն ուրեմն նույն հարթակի վրա ենք, եվրոպական երկրների, ինչպես նշեցի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ այլն։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, ի՞նչ է կատարվում։ Փաստորեն այսօր գենետիկան, որը մեզ հնարավորություն է տալիս սաղմիկը, սաղմիկի առողջական վիճակը գենետիկորեն արտահայտ բարձել եւ իմանալ եւ իհարկե զույգերի հետ հետագայում խոսապել այն սաղմիկներից, որոնցից կարող է ինչ որ մի պրոբլեմ լինի։ Շատ ճիշտ է։ Միայն դիագնոստիկայի մակարդակի վրա է դրած։ Այսինքն մենք միայն կարող ենք իմանալ լավ է, վատ է, բայց բուժական ոչինչ չենք կարողանալ։ Ուրեմն առաջի հարցն է իհարկե դա գտնել գենը, գտնել քրոմոսոմները, գտնել սաղմիկը, որը որ առողջ չէ, չի կարող ասենք թե ըհը ընդհանրապես ընտրել դրանց մեջից, եթե կա, եթե չկա, ինչ անել, որակյալը եւ ասենք այո, կենսունակը։ Ինչ անել ոչ առողջ սաղմիկների հետ, եթե գենը վնասված է, միջև վերջերս, միջև անցյալ տարի ոչ մեկ չգիտեր։ Էլի չգիտենք, բայց գոնե առաջի, երևի դուք լսած կլինեք, առաջի ուրեմն փորձը Միացյալ Նահանգներում, հետո Չինաստանում կատարվեցին գենի փոփոխությունը, գենի բուժումը, գենային ինժեներիա, այն ինչ որ ինչի մասին է խոսքը, եթե ասեք, դες լսել եմ, բայց համոզված չեմ, որ ճիշտ եմ հասկացել։ Կան երեխաներ, կան սաղմիկներ արդեն, որոնք հետագայում արդեն ծանր գենետիկ հիվանդություններով են ծնվում։ Մենք նրանց գեները արդեն կարող ենք հայտնաբերել հենց սաղմիկների մակարդակում։ Բայց ինչպես նշեցի, մինչև այս օրը միայն միակ բան, որ կարող ենք անել, ուղղակի չտեղադրել այդ սաղմիկները, տեղադրել առողջները։ Բայց շատ դեպքերում բոլոր սաղմիկները կարող են որոշումներ տալ։ Եվ այստեղ հարց է ծագում, կարող ենք մենք արդյոք այդ գեները բուժել, առողջ գեն տեղադրել կամ առողջացնել։ Այս հարցն է, որ մարդկությունը արդեն տասնյակ տարի զբաղվում է եւ վերջապես առաջին անգամ Միացյալ Նահանգներում անցյալ տարի դա Science ուրեմն ժորնալում տպագրվեց Շուխրատ Միտալիբովը, որը որ միակ ուրեմն մասնագետներից էր աշխարհում, որին հաջողվեց այդ կատարել եւ նա այդ պրոցեդուրան կատարել, հիմա ես կպատմեմ դրա մասին, նա Օրեգոն ուրեմն նահանգում է Միացյալ Նահանգներում, որտեղ այդ տեսակի նմանատիպ փորձերը թույլ էին տալիս։ Ուրեմն ամբողջ Միացյալ Նահանգներից ոչ մեկում չէ թույլ չէին տալիս, միայն այդ նահանգները։ Ասենք որ աշխարհում էլ տենց չի, որ թույլ են տալիս, չէ՞։ Այո, Եվրոպայի մարտկոց է, մարդու սաղմիկի վրա կատարել։ Մարդկո Հայաստանը Եվրոպական կոնվենցիայի հետ է, ուրեմն մեզ մոտ էլ դա չի թույլատրվում։ Եվ Չինաստանում ամենայդևս տեխնոլոգիական հնարավորությունը դրա պաստորեն կարող ենք ասել, որ դա մի ֆանտաստիկ բան է։ Եվ երբ ես իմացա, որ Շուխրատ Միտալիբովը Միացյալ Նահանգներից Ղազախստան է մեկնելու, որտեղ տասնամյակն էր նրանց Ղազախների ասոցիացիայի ուրեմն վերարտադրական բժշկության, ես ուղղակի ինչքան էլ ծանրաբեռնված էր իմ ուրեմն գրաֆիկը, խնդրեցի, որ ինձ այնտեղ ուրեմն մասնակից դարձնեն, տարածյալ 2-3 օր առաջ որոշում կայացրեցի եւ գնացի, որպեսզի լսեմ այդ հետաքրքիր դասախոսությունը, զեկուցումը եւ ծանոթանամ եւ իհարկե հասկանամ առաջի դեմքից, թե ինչեր են արվել, ինչպես, ոթե մի բան է, որ պրեսայից կարդաց, մյուս բանը հենց առաջի դեմքից, եւ իհարկե շատ հարցեր տվեցինք, ծանոթացանք եւ շատ հետաքրքիր ուրեմն նորություններ իմացա։ Ինչ է կատարվել ուրեմն Միտալիբովի լաբորատորիայում արտամարմնային բեղմնավորման միջոցով սաղմիկները ստացված այն զույգերից, որոնք որ ունեին ուրեմն այդ արատը սրտի, ստացել են եւ տեսել են, որ մի քանի սաղմիկներ իսկապես կրող են։ Դուք գիտեք, հիշում եք մեր գենետիկա դասերից, որ ստանում ենք պապայից եւ մամայից, ծնողներից երկուսից, կես այո, քրոմոսոմներից մեկը ուրեմն հայրականը, մեկը մայրականը, երբ որ մի կողմն է մենակ
ախտահարված, այսինքն ծնողի մի ծնողից գալիս է գենը առողջ, մյուսը ոչ առողջ, դա հետերոզիգոտ այսպես կոչեցյալ սիտուացիան է, եւ այս դեպքում երեխան կրող է լինում կամ հիվանդ է լինում ըստ սիտուացիայի, ըստ գենի, ուրեմն դոմինանտ, այն ինքը կրում է այդ այսպես խանգարում, որոշ դեպքերում կարող է արտահայտվի, նայած գեներից որն է ուժեղ, առողջը թե ուրեմն ոչ առողջը, նա ուրեմն այնպես է արել, որ այդ ոչ առողջ գենը կտրել հեռացվում է, եւ առողջ գենը, սա էր որ ինձ համար նորություն էր, առողջ գենը այնպես մեխանիզմներով մի քիչ դեռ անհասկանալ է, այնպես անում որ այստեղ իրեն կոպիան գալիս ու մտնում է, ոչ թե արհեստականորեն կոպիա է ստեղծել եւ տեղադրել են, այ ինքը այս օրգանիզմը կամ այ հենց ոնց որ բնությունը նախատեսած լինի այդպես մի բան, հա, գեն, այո, վերա ռեպարացիայի մեխանիզմ է, հայերեն բառը չկա, ռեպարացիայի մեխանիզմ կա, ուրեմն բնությունը տեսեք ինչպիսի մեխանիզմ, ոնց որ ասենք պատկերացրեք, ասենք մարդու մոտ մի երիկամը չլինի եւ օրգանիզմը այնպեսի հնարավորություն ունի արհեստականորեն երկրորդ երիկամը ստեղծի, որպեսզի շարունակի օրգանիզմը, այսպիսի մի մեխանիզմ է ստեղծվել, նույն ինքն էլ օգտագործել է, որ ուրեմն այդ հեռացումից հետո գենի, որը ինքն իրանը ֆանտաստիկ է, ի՞նչ է կատարվելու մարդկության հետ, բժշկության հետ, այս տեխնոլոգիան երբ որ արդեն լայն տարածում ստանա, մենք այնտեղ դեբատների մեջ ենք, իհարկե հենց եկա այս երկու օր առաջ Երևան, Հայաստան պարզվեց նորություններից իմացա, որ Չինաստանում արդեն ծնվել են, ուրեմն մենք դեռ թվերայի մասն ենք խոսում, Չինաստանում արդեն փաստորեն այնտեղ թույլ են տվել, բայց դա գախնի էին կատարել, որտեղ շատ հանրությունը գիտական շատ չգիտակցված բան են արել իրանք, չէ, ուղղակի իրենք ուզեցել են ստանալ ուրեմն ծնողները, որոնք երկուսն էլ ձիայով հիվանդ էին, երեխան սաղմիկ ստանան, որը ունի իմունիտետ, ահա, հասկանալի է, որպեսզի չհիվանդանա այդ ծաղիկը, այսինքն բժշկական մտածելակերպ է, բնածին ունենա այդ իմունիտետը, կա այդ գեներն են տեղադրել, որ հիմա այս երկու աղջիկ են ծնվել զույգ աղջիկ արտամարնային բեղմնավորման տեխնոլոգիայով, արել են երկու աղջիկ են ծնվել, համենայն դեպս այդ ցիահը չունեն, մի աղջկա իրաց մեջ, այո, ու ենթադրվում է, որ պետքա չունեն, իհարկե դե հիմա պետքա արդեն հետևել 1 տարի, 5 տարի, 10 տարի տեսնել ու աստուածա չլինի, բոլոր դեպքերում, բայց դա աղմուկ է շատ մեծ բարձրացրել, որ հաշկության մեջ մի քիչ ավելի շատ են վերցել իրանց վրա, միանգամից չափից ավելի հիմա պատրաստ են դրա, որը դա տեխնոլոգիա դերապացուցված չէ, որ ասենք ուրիշ բաներ հանկարծ չեն խառնվել այդ մանիպուլյացիայի ժամանակ, ուրիշ գեների չեն կպել, ուրիշ ինչ-որ խնդիրներ չեն եղել, կարծես թե երեխաները առողջ են, բոլոր դեպքերում ասոցիացիան ամերիկյան վերարտադրողական բժշկության խիստ մի նամակ է գրել, որ այսպես մենք չենք կարող շարունակել, պետք է ավելի զգույշ լինեն, ավելի մեծ հսկողություններ են պահանջել պետական կառույցներից նման տեսակի, ասենք թե կենտրոնների կամ լաբորատորիաների, որպեսի ով ինչ ուզի վերջին հաշվով չանի, չնայած սա մի հասարակ իհարկե, սա մի ինստիտուտ է հսկայական, իսկ չինացիները այս հարցում գնում են զուգահեռ Միացյալ Նահանգների, ինչպես տեսանք նույնիսկ առաջ գնացին։ Հիմա ճիշտ Համբարձումյան, այդ ամեն ինչ ինչ որ դուք լսեցիք եւ լսում եք, գիտեք, արդեն լավ պատկերացնում եք ձեզ, ինչ որ քայլեր մեզ մոտ արվելու են, որ ինչ որ մի բան ներդրվի, թե մենք դեռ բավարարվենք նրանով, ինչ հիմա մենք ունենք։ Չէ, դե տեսեք, նայեք, դիագնոստիկայով միանգամից նման բաներ միանգամից չեն լինում, դա ուղղակի դա մարդիկ 10 տարի աշխատել են, դա այնպիսի տեխնոլոգիա, միջև տեխնոլոգիան այն աստիճանի պարզ չլինի, որ դա կատարվի, դա պետքա ինդուստրիալ արտադրության մեջ հայտնվի, այսինքն վերցնում ես, սարք ես բերում, չէ, երևի սարքը դեռ չկա, երևի լաբորատորիայում դեռ, իրանք ինչպես է արտադրման բաղնը, փորձնական բանն է, էլի տեսակն է, դոկտոր Դավիթ, ուրեմն մենք դեռ 90 թվականներին, ես որ արտամարմնային բեղմնավոր նոր սովորում ենք, դա նոր է սկսում, այդ գործիքներ, այդ բաները մենք ձերքերով ինքներս էինք սարքում, այն միջավայրերը, որ հիմա գնում ենք շատ արագ, միանգամից հաջորդ օրը գալիս է եւ այլն, մենք սարքում ենք ամբողջ օրը, մի անց ենք ասնում, որպեսզի ինքներս սարքենք, մոլարություն ենք ստուգում, ես չգիտեմ, ենք անիչ որ մոռացել էի, դրանք սաղ վերիշել են քիմիայից եւ այլն, ինչ տոկոսով ստեղծել, ինչ անել սառնարանում պահել եւ այլն, որպեսզի պատրաստ լինի, սաղմիկը կենթանի մնա եւ այլն, ասենք հիմա է դարել, ինչու է հիմա այսքան զարգացել, որտեվ տեխնոլոգիա է դարը, նույն PGD-ները, նույն գենետիկ հետազոտությունները, ինչու է հիմա արդեն նոր շունչ ստանում, որովհետև տեխնոլոգիան բերեց նրան, որ մենք դա կարող ենք արդեն անվնաս սաղմիկի համար, իոկուտ, ուրեմն այդ զույգերի եւ այլն, սրանք տարիներ են պահանջում, բայց ինքը փաստը, որ արդեն վերարտադրողական բժշկության
մի նոր հզոր ուրեմն մեխանիզմ է ավելանում առողջ երեխաներ տալու, բուժելու, ոչ միայն ուղղակի դիագնոզը դնել եւ շպրտել այդ սաղմիկը, եթե նա ինչ որ մի ген այսպես այնպես չի կամ առողջ չի։ Մենք արդեն մի նոր բուժական լծակ ենք ստանալու հզոր, որ 21-րդ դարի բուժական ակնության մեջ ենք, որ գիտական ֆանտաստիկայով հիմա չզբաղվեմ, բժշկական բարձրության դուք, քանի որ մենք եթերում կարող այս տարի էլ չհանդիպենք, դուք գոհ եք այս տարվանից, որպես ասենք թե հիշեք տարին ոնց սկսվեց, հիմա արդեն համարյա թե վերջն է, ընդհանուր առմամբ դուք համարում եք, որ լիարժեք, այսպես ասած, բեղնավոր տարի էր։ Ընդհանրապես ես պետք ասեմ, որ ես ոչ միայն այս վերջի տարիներից եմ շատ գոհ, շատ բաներ են կատարվում մեր կյանքում, դա նույնիսկ քաղաքական ասպարեզում, որոնք որ մենք երազում ենք, դա կլինի ինչպես ասացի քաղաքական, այնպես էլ գիտությունը գիտություն, բայց այն ինչ որ մենք տեսանք ավելի նույն ֆանտաստիկայի, այո, այո, եւ գենետիկան գիտական չէր այդ ֆանտաստիկան, որ եղավ մեզ մոտ հասարակական կյանքում, գիտա ֆանտաստիկա է։ Այսինքն մենք իրականում ապրում ենք գիտա ֆանտաստիկ ժամանակներում, հասարակությունը, որ պետք է նոր ստեղծվի, դա այն է, ինչ մենք երազել ենք, գիտակցաբար, անգիտակցաբար գիտությունը ուղղ այն ուղղությունն է վերցրել, որ իրականում ֆանտաստիկա էր մեր դեր երիտասարդ տարիներին, չենք էլ կարող այսքան հեռու մտածել։ Ես գիտեմ, որ մենք երջանիկ տարիներում ենք։ Այո, մենք երջանիկ տարիներում ենք, ինձ թվում է, որ Հայաստանը մեր ժողովրդի պոտենցիալով, քանի որ պրպտուն ենք, քանի որ ընդունակ ժողովուրդ է, դա ոչ մեկ չի կարող հերքել, դա կբերի նրան, որ մենք ինչ-որ վերածնունդի պես բան պետք է ունենանք։ Շնորհակալություն Բժշկական Բարձրության, սիրելի բարեկամներ, շարունակենք հաղորդումը։ Սիրելի բարեկամներ, Բժշկական Բարձրությունը չուզեցավ խորանալ էթիկական հարցերի մեջ, որը ձեզ էլ մտահոգում, որտեւ շատ ժամանակ, երբ որ խոսում ես գենետիկ, կիրառական գենետիկայի մասին, եւ պարզվում է, որ արդեն կարելի է խառնվել գենային ապարատի մեջ, այնտեղ անել փոփոխություն, միանգամից ծնվում են տարբեր տեսակի, այսպես ասած, տեսիլքներ են գալի, թե ինչ կարող է դրանից դուրս գա, չարամիտ մարդիկ ինչ կարան անեն, ինչ տեսակի մարդ կարան ստանան, փորձանոթից աճացնեն մեր գլխին, այսպես ասած, բայց ես ձեզ ուզում եմ հավատացնեմ, սիրելի բարեկամներ, գիտությունը առաջինն է, չսկանգնացնի, անգամ եթե նման բան տեխնիկապես հնարավոր լինի անել, դա միևնույնն է, ուրեմն կարվի, ուղղակի այստեղ պետք է այնպես անել, որ ամբողջ աշխարհի գիտնականները եւ ընդհանրապես մարդկությունը ողջամիտ լինի, եւ այդ տեխնոլոգիաները, որոնք կարող են իրոք գենային փոփոխությունների պատճառով ազդեն մարդու, ուրեմն, օրգանիզմի վրա, լինեն միայն ստեղծարար, լինեն միայն այնպիսինը, որից մարդկությունը օգուտ կստանա, վերանան հիվանդությունները, որակը բարձրանա, ինտելեկտը եւ այլն, ավելի լավ մարդ ստանանք, քան թե այն ինչ որ մենք հիմա կանք։ Գեղեցիկ եւ խնամված աղունգները հաջողակ կնոջ գրավականն են։ Ձեռքերը նկարագրում են ձեզ, խոսում ձեր մասին։ Առողջ եւ երկար աղունգներ ունենալը ինքնավստահության եւ ամուր կամքի դրսեւորումներ են։ Այնպես որ ցանկացած կին կարող է վստահեցնել, որ գեղեցիկ եւ առողջ աղունգներ ունենալու համար ծախսած ժամանակը իրականում հաճելի ներդրում է։ Մի վատնեք ձեր ժամանակն ու գումարը ռիսկի տակ դնելով առողջությունը, քանի որ հելիոսպոդոլոգիա բժշկական կենտրոնում դուք կարող եք սպասարկվել բացառապես սերիլիզացված գործիքներով, նորագույն սարքահավորումներով եւ Ջեսիկա ամերիկյան ապրանքանիշ նյութերով։ Նյութերն իրենց մեջ պարունակում են կավայս կոմպլեքս, վիտամինացված նյութեր եւ շատ այլ բնական միջոցներ, որոնք ապահովում են եղունգի աճը, ճկունությունն ու առողջ լինելը։ Կենտրոնում մատուցվող էսթետիկ ծառայությունները տարատեսակ են։ Կախված այցելուների պահանջներից մենք կատարում ենք դասական, ապարատային եւ կոմբինացված մատնահարդարում եւ ոտնահարդարում։ Խնայելով այցելուների ժամանակը մենք առաջարկում ենք սպասարկվել զուգահեռ տարբերակով՝ մատնահարդարում եւ ոտնահարդարումը միաժամանակ կատարելով։ Ինչպես բոլոր տոներին, ամանորին եւս հելիոսպոդոլոգիան մատուցում է զեղչառատ օրեր, հաճելի անակնկալներ եւ նվերներ։ Օրինակ, դեկտեմբերի 1-ից 16-ը այցելելով Հելիոս եւ հելիոսպոդոլոգիա բժշկական կենտրոններ, կատարեք ոտնահարդարում եւ ստացեք նվեր մատնահարդարում։ Ապա Հելիոս եւ հելիոսպոդոլոգիա բժշկական կենտրոններն առաջարկում են 15% զեղչ նվեր քարտերի համար։ Հետևեք մեր Facebook-յան էջին, եղեք տեղեկացված։ Մեր այցելուն կարող է լինել ցանկացած մարդ։ Սիրով սպասում ենք բոլորիդ։
սիրելի բարեկամներ, մենք ունեցանք լուսամուտ դեպի ապագա, այսօր այսքանը, հեռախոսահամարը տրամադրում ենք, շնորհակալություն ստեսյուն, մի հիվանդացեք։